Որքան ու սիրելի ակնդիրներ արցան հրաապարակի եթերուն 5 շաբթին է այսօր վերջին քաղաքական իրադարձությունների շուրջ քզրուցեն քաղաքագետ Սուրեն Սարգսյանի հետoverline Սարգսյան շնորհակալ եմ հրավերն անելու համար։ Բարև Սարգսյան, գուզնայի մեր զրույցն այսօրը սկսենք վերջերս Ադրբեջանի իշխանությունների կողմից դեպի Շուշի գազ մաքերված այդ այցելության մասին ուրեմն մեր նկատառումները ներկայացնելով ինչպես նաև դրան գնահատելով քաղաքական համատեքստի մեջ մեծ աղմուկ բարձացավ եթե ոչ իշխանությունները ապառնվազում մեր քաղաքական ուժերը, մեր քաղաքագետները, վերլուծաբանները այդ մասին բավականին գրեցին, բարձրաձայնեցին և միայն վերջերս ուրեմն քննինանդ դարձավ նաև Հայաստանի արտգործնախարարությունը տվեց համապատասխան գնահատական եւ իհարկե իհարկե Ադրբեջանում մեծ աղմուկ բարձրացած այդ նույն այցելությունը որովհետեւ մի շարք երկրներ իրենց դեսպաների մակարդակով սուղակի հրաժարվել էին մասնակցել այդ միջոցառմանը, այսպես ասեմ, միջոցառումը որովհետեւ այն ղեր քաղաքականացված ուրեմն եւ միտիրադարձուն էր, որը որոշակի նաեւ իմիջ մեսիջներ էր բարունակում իր մեջ։ Ը, Սկսենք թերևս Մինսկի խմբի համայնքաերկրների բավածկից, որոնք չմասնակցեցին այդ միջոցառմանը շատ կարևոր իրականում մեսիջերս որով որով է որովհետեւ Միսկի խմբի համանախագահները չլեգիտիմացրեցին այն process-ը որը տեղի էր ունեցել, այսինքն պատերազմի ընթացքում Շուշի օկուպացիան չլեգիտիմացրեցին, որտեղ Միսկի խմբի համանախագահները վերջին 30 տարում տարբեր ֆաթետներ են առաջարկել քտրի լուսում, բայց այս ֆաթետը առաջարկությունների միշտ բնականաբար չի եղել որևէ ֆաթետով նախատեսված չի եղել Հադրուտը եւ Շուշի նույնպես Ադրբեջանին հանձնել, նայած Միսկի խմբի համանախագահները 30 տարի ցնել են, որ պատերազմով լուծում չի կարող լինել, այսինքն ռազմական լուծում քննին չի ցոնի, բայց ադրբեջանը գնաց այդ լցմանը։ Սա նաև հնարավոր է այդ մեսիջներ։ Այսինքն Ալիևը ցանկ어졌ավ ստանալ այն էֆեկտը, որը ինքը ցանկանում էր ստանալ, որտեղ Արնվազն 3 կարևորագույն երկրների դեսպանը հրաժարվեցին գնան, հասկանալ 40 դեսպաններ աիցելեցին եւ կարծում եմ հայաստանի հանրային դաշտում քննարկումները եւ քննադատությունը ուղղած իշխանության եթե չլներ, մեր արդորս նախարարությունն էլ կարծում եմ չեր անդրադառնալու, չեր արձագանքելու եւ արձագանքը եղավ, ընդամենը 3 օր անց կարծեմ։ Ինչ նույն օր է հենց կարող էր լինել։ Դեսպաներին կանչեցին արդորս նախարարություն, եւ ինչպես հասկանում ենք, նոտա է տրվել, բողոքի նոտաներ են տրվել։ Սա պետք է ընդհանրապես սրանք անընդհատ այդպես բաներ անընդհատ պետք է արվեն, անընդհատ պետք է ուշադրության կենտրոնը լինեն իշխանությունները, որտեղ երբ որ շուշին մերն էլ որով է դիվանագիտ չեր որ հետո ադրբեջանը པերսոնալ օնգրտա էր հայտարարում, պատժամիջոցներ էին կիրառում կոնկրետ մարզկանց նկատմամբ կամ իշխոր պետությունների նկատմամբ կոնկրետ քայլեր էին իրականացնում, դեմարշներ էին անում եւ այլն։ Իսկ հիմա մենք գործ ունենք Իրավիճակի հետ, երբ որ մեր լրությունը, ասենք ադրբեջանի իշխանությունները մեր մասին ինչ ասես ասում են, ինչ հայտարարություն ասես անում են, չէ՞, մեր մասին, ժողովրդի մասին, հայաստանի մասին, հայաստանցիների մասին, բայց իշխանություն չի արձագանքում, որևէ պատասխան չի տալիս իշխան ձերքները, այսպես ասենք, ազատություն են տալիս ձերքերին եւ ինչ ուզում են անում են միջազգային հարցումներ, տեսնում ա որ մենք լուր ենք, ուրեմն մենք հաշտ եւ համերաշխ ենք այս ամենի հետ։ Սա է ամբողջ դրամաբանությունը։ Դուք նշեցիք, որ սա շատ լուրջ մեսիջ էր։ Ես, խոսենայի զարգացնայինք այն միտքը, թե ինչ հատկապես փոխանցեց Մինսկի խումբը Ադրբեջանի Այrcոք սա չի նշանակում որ ժամանակավերեպ են Ալիևի այն հայտարարությունները թե Արցախի արցելուծվածը վերջնականապես։ Այս հայտարարությունները մի քանի անգամ Ալիևը արեց, բայց մի քանի անգամ հակադարձում դրան իղավ, հենց Միսկի խմբի Սկզբում Միասնալանգների նախագահի կողմից, Միասնալանգների նախագահը Ալիևին ոգած նամակում ասաց, որ իրենք պետք է օգնեն, որպիսի Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարգավորվի։ Այսինքն համարում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը վերջնական լուծում չի ստացել։ Սա ճապազած կարևոր մեսիջ է, կարծում եմ, որ որովհետեւ Ալիևը ասում է, որ խնդիրը լուծված է, Ալիևըս Ղարաբաղի խնդիր չկա, ամառախանականները ասում են, որ չի խնդիրը լուծված, չէ, եւ այդ խնդիրը կա եւ պետք է օգնեն, որպիսի կողմեր ածեն վերջնական լուծման։ Հետո այդ այդ ավելի ներողություն ավելի նրան ե հոչմերի ֆնտիրը կադմուջված չէ այլև այդ ֆնտիրը գտնվում է դերևս մինսկի խմբի ի զեվաչափի ռուս-մինսկի խմբի, ባ ցարապես մինսկի խմբի զեվաչափի հովանուներքում ասում եմ, իհարկե ճիշտ եկածում, կարևոր մեսիջ է, այսինքն ստացվում է որ մինսկի խմբի համանախագաները նայev իրենց այս քայլով չլեգիտիմացրեցին պատերազմի արցունքներն ու հետևանքները, եւ սա կարծում եմ հնարավորություն է տալիս Հայաստանին դիվանագիտական դաշտում ինչ որ պայքար մղելու, ինչ որ բաներ գոնե հայանպաստ որոշակի այսպես ասենք լույս ուներ ստանալու համար, մանավանդ որ նորից եմ ասում, մինսկի խմբի համանախագանությունը այս զեվաչափ լուրջ գործ ընկեր է։ Եթե կարողանանք հետներ աշխատել, իհարկե կարողանանք նաև ինչ-որ բաներ ձեռք բերել։ Հստակ է, որ Ալիևը ցախող է իր միջոցառումը եւ ամենայն հավանականությամբ հաջորդ այցելությունը հադրուտ, օրինակ, նույն տիպի ու դեմարշով, ազիվ թե փորձեն կազմակերպել։ Ինիվցե որոշ դեսպաններ գնան, ենթադրենք Թուրքիայի դեսպանը կամ, չգիտեմ, Պակիստանի դեսպանը կամ այլ նոման երկրների դեսպաները իհարկե կգնան, բայց օրինակ արցուն նույն հունաստանի դեսպանը մի փոքր ավել կմտածի, որտեղ նույն հունաստանի դեսպանին լուրջ ճնշում եղավ, նաև Վաշինգտոնում գործող հունական լոբիստական կազմակերպությունների կողմից լուրջ հայտարարություններ եղան եւ մեր լոբիստների իհարկե այդ հատի դրասնյակի հետ համագործակցության արդյունքում, բայց ամենայն դեպս այդ ճնշումը հունաստանի վրա շատ լուրջ եղավ եւ կարծում եմ, որ օրինակ նույն հունաստանի դեսպանը հաճոյցի չի մեկնի։ Հըհը։ Եմ ոչ 44-րդ օրը պատերազմը Ունաստանը եւ Իտալիան, Ձեռնա Ֆրանսիան եւ Ունաստաններողություն ձեռնարկեցին միջերկրական ծովում հակատուրքական կոալիցիայի ստեղծման այսպես մի ձեռնարկ, որին սակայն Հայաստանը չմիացավ։ Մենք կարող ենք այստեղ արդյոք Ունաստանի Իսպանի պահվածքը նաեւ տեսնել։ ըհ տեսեք չմիացավ Հայաստանը, որովհետեւ Հայաստանը Թուրքիային ճշմարիտ չեն համարում։ ըհհ արտաքին գործերի նախարարի աշխատona կատարի եւ որ անվտանգության խորհրդի քարտուղարն ասեց որ Թուրքիան մեծ ճշտամիտ չի ական հայտը որ հակաթուրքական որևէ process-ը հայաստանը չի միանալու հիմա վաշինգտոնում ձևավորվել է իդեպ նոր հակաթուրքական platform, հակաերդողանական platform, որտեղ լուրջ քաղաքական գործիչներ են ներգրաված այդտեղ այնպիսի գործիչներ ինչ-որս Ջոն Բոլթոնը եւ Ջեփ Բուշը, Բուշ նախագահ Բուշի խորհրդին, մյուս Բուշի եղբայրը Ես այս պլատֆորմում իրեն հույս ունեմ, որ Հայաստանի հետ կարողանան համագործակցության յեզեր գտնել ինչོས་ միջազգային հարթակներում կամ հասարակական հարթակներում եւ այլն։ Բայց Հայաստանը կարծում եմ չի գնալու այս հակաթուրքական կոալիցիաներին, որովհետեւ Թուրքիան դժնամի չեն համարում եւ կարծում եմ Հայաստանի քաղաքական ռազմավարական օրակարգում է, օրակարգային որպես կարևորագույն հարց Լեռնային Ղարաբաղի քտրի կարգավորումից հետո, իենց պատկերացրած կարգավորումից հետո, այսինքն Ադրբեջանի հետ խաղաղության համազինագիր կնքելուց հետո հայ-թուրքական հարաբերություններն են փորձելու կարգավորել եւ կարծում եմ կհաջողեն, որովհետեւ այն նախապայմանները, որոնք Թուրքիան ինձ առաջ դնում էր, արդեն չկա։ Ղարաբաղի խնդիրը չկա, որպես այդմսին, այդպեսին, ինչ-ինչին է որ կա, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցն էլ հայաստանի արտաքին քաղաքական օրակարգում չկա։ Իսկ եթե քիշում, որ հայաստանի բարձրագույն հայ հայ ռեկովերացիոն խոսի ցեղաս հոսապում են այս թեմայից։ Իսկ այս միջոցառումը այդ այցելությունը արդյոք արևմտյան Մինսկի խմբի, արևմտյան երկու համանախագահաների, Ֆրանսիայի եւ Ամերիկայի շատ ավելի տոլերանտ չդարձրեց Ղարաբաղում ռուսական զորքերի ներկայության հարցը։ Ընթերապես խաղաղապահների ներկայությունը, ըստ ասել ամենամեծ խնդիրը թե ովքեր են լինելու խաղապահները, ի՞նչ մանդատ են ուննալու ում հովանու ներքո են լինելու։ Ժամանակին քննարկում կա, որ պետք է այդ խաղապահները լինեն այնպիսի պետությունից, որը որ Միսկի խմբի համանախագահող պետություն չէ եւ նաեւ տարածաշրջանային պետություն չէ, հա ընդհանուր մոտեցում է, որin համաձայնությունը տվել կարծես թե եւ Հայաստանը եւ եւ Ադրբեջանը եւ նաեւ համանախագահները։ Բայց պատերազմի օրին հիշում եք քննարկումներ եղավ, ինեն Վաշինգտոնից հայտարարություն ելավ, որ սկանդինավյան ինչ որ խաղապահներ պետք է գան, որի ռուսաստանը արձագանքեց շատ զարմացած, այսինքն ինքը դեռեակչեր է, ինք է սկանդինավների հնարավոր ներգրավվածության մասին, եւ ինքը Միխail առաջ անցավ աստեյուսյանի խաղապահներին դեպައިից լեռնային Ղարաբաղի տարածքում, կամ այն տարածքում, որը որ մնացել էր այս խնդիրը խաղապահների դեռ շատ ջուր է այսպես ասեմ բայց այնուամենայնիվ շատ էլ խանդով չեն վերաբերում դե մտել են իրականում եթե հիշեք այդ ժամանակահատվածում երեք պետությունները փորձարացին խաղաղության հաստատման համար թե ֆրանսիան թե ամնան և թե ռուսաստանի դաշնությունը բայց կարծես անկալում կար վաշինգտոնում որ ռուսերին պետք չի խանգարել որտեղ ռուսաստան ամնա շատ ազդեցություն ունի եւ թե ադրբեջանի եւ հայաստանի վրա եւ հենց ռուսաստանի միջնորդական ջանքերը շատ ավելի էֆեկտիվ կարող էին լինել պայտերազմը կանգնացնելու գործում ես կարծում եմ այստեղ իրենք իրանականում ռուսաստանի աջակցեցին ընդհակառակ օկնեցին որը պիսի խաղաղություն հաստատվել 44 ժամ պատերազմ 44-րդ օր ավարտվի ոչ թե ասենք երկու ամիս էլ տևի իսկ հիմա կարող ենք մենք արցանագրել կամ չգիտեմ այսպես հետեւություններ անել աս ամբողջ տեղի ունեցածից որ Արցախի հարցը Ղարաբաղի հերթական հետագա քարքավիճակը ամենևին Ամ էլ հայաստանի իրավասությունների դիրույթում չի գտնվում այս բանը։ Իհարկե, հայաստանը առաջ արսախի անվտանգության գարանտներ, հիմա նույնիսկ իր անձնական օտախություն գարանտը չի կարող համարվել երկու ամիս եւ ավելի ժամանակի արդեն ինչ ադրբեջանցիներ գտնվում են մեր երկրի սուվերեն տարածքում, եկ դիմում են ուրիշների։ Եկեք մեր բանակի ծիզմեկ ֆունկցիան հայաստանի տարածքային ամբողջականության պահպանումն է։ Դա մեր բանակի, մեր զինվազորի ծիզմեկ ֆունկցիան է, որը չի իրականացվում ըստ էության։ Հիմա, ինչ վերաբերում է այսինքն այստեղ շատ գլոբալ process-ներ են իրականում մեր տարածաշրջանում տեղի ունենում եւ հայաստանը ոչ միայն Ղարաբաղի հարցում չունի չուն էլ սուվերեն որոշում կայացնելու հնարավորություն, այլ ընդհանրապես հայաստանը դուրս է մնացել տարածաշրջանային գլոբալ քաղաքական process-ների հարմարակցություններից, հա։ Այո, հարմարվողի կառկավիճակում է։ Հիմա որ դու գնում ես բանկացությունների, ունենում ես ուժեղ եւ թույլ կողմեր։ Մենք հիմա ուժեղ կողմ չունենք։ Բանկացությունների գնում ենք քիչացածաց ծից կը լա, այսպես ասենք, պատերազմում պարտված, քանդված բանակով, քանդված արտգործնախարարությունուն գնում են բանակցությունների։ Բնական է որ այդ բանակցությունների ժամանակ որովևէ լուրժban փոկել չենք կարող, որովհետև պարտված իշխանությունը, որ գնում է բանակցության, իրո՞ն ոչ մեկ լուրջ չի ընդունում, չէ՞։ Սա է ամբողջ պատկերը։ Միհարցել այդ կապակցությամբ եւ այնուհետեւ կասենք Հայաստանի իշխանությունների բաղվածքին ադրբեջանական պետական Պետականամետ լրատվամիջոցները փորձեցին Մինսկի խմբի համանախագահ երկրներից Ամերիկայի Միացյալ Լհագների եւ Ֆրանսիայի դեսպանատներից ճշտել նրանց դեսպանների այդ միջոցառմանը չմասնակցելու իրողությունը եւ նահամերիկայի դեսպանատներից ստացան, ապա նաեւ Ֆրանսիայի գրետը Նոբովանդակ պատասխաններ, որ իրենք չեն մեկնաբանում իրենց դեսպանների ժամանակացույցը, իսկ միューズների մասնակցել չմասնակցելը ուղակի առաջարկել են բարձել այդ երկրների դեսպանատներից։ Այսինքն չենլ նույնիսկ բացատրել թե ինչու իրենք չեն մասնակցել, բայց այնու ամենայնիվ յենթատեքստը հասկանալի եր կարծում եմ այդ ձեզ բավարարեցին այդ պատասխանները հարցը։ Մեծ հաշվով ամենատرامվանական բացատրությունը հենց դա է։ Քաղաքական արումը, իհարկե, մակարդակի արումը։ Իհարկե, պատասխան կա, որ ի՞նչ պատասխան է իդեպ, որևէ դեսպանություն պարտավոր չէ պատասխանել լրագրողների հարցումներին, որովհետև դեսպանության դրած չեն տարածվում կանոնները, չէ՞, այդ երկրի օրենքները, կապված լրզալումների ազատության հետ եւ արեմ, բայց Եթե նույնաբովանդակ է պատասխանը ակնհայտ է որ համակարծիք են եղել եւ միասնականեր պատասխան են տվել։ Կարծում եմ ճիշտ մեսիջ էր, այսինքն չգնալը առաջին մեսիջները եւ չպատասխանել թե ինչու չեն գնացել երկրորդ մեսիջները։ Ահա, դետարքի է որ այդ համատեքստ ու նույն համատեքստում Ադրբեջանցիներ չեն փորձել ողջ բարնում ստանալ Ռուսաստանի այդ դեսպանատնից, ծերության Ես ինձ մտածել եմ, որ այդպես էլ պիտի արվի Ռուսաստանին չեր կարող գնել։ Mi gücse եւ mi gücse, բայց նայ չմոռանանք, որ ամենայն հավանականությամբ ռուսական խաղապահների ուղեկցությամբ են ընդդեղ դրանք գնացել, որտեղ իրենց կողքով են չէ անցել։ Չգիտեմ ինչու են հարցը Ռուսաստանի դեսպանությանը, բայց վստահ եմ, որ պատասխանելինույնաբովանդակեր լինելու։ Եթե հաշվի առնենք նաև, որ Շուշին ադրբեջանցիներին հանձնելու ծրագիրը նաև ռուսների այդպես սորակարկում չի եղել ոչ մի օրակարքում չի եղել, ոչ մեր, նույնիսկ ադրբեջանի օրակարքում չկա շուշին վերցնելը, որտեղ իրանք դա համարում էին անհնար։ Միայն Հայաստանի горձուն աջակցությամ դա դարձավ հնարավոր։ Հայաստանում ավարտվել են արտահայտ քաղաքթանական հանդիպումները, իշխող քաղաքական ուժը ստացել է ģեր մեծ համաձայնություն, այսպես ասեմ, ընդհանրասահմանադրական օրենքներ ընդունել փոփոխելու իրավունք և այսօր Տակավին թեև գործը կդնում է այս ընտրությունների հետ կապված համանահդրական դատարանում, բայց Փաշինյանը շտապում է նշանակումներ անել եւ այլ եւ այլն եւ այդ նշանակումներից մեկն է, որը խիստ արտարող ց էր այսօրերին արդկորս նախարարի առաջի տեղակալի պաշտոնում այսպես ասեմ մեrmասած շատ մեrmասած սորոսական եկումով ներկայացի նշանակումը արդյոք դա որոշակի այսպես դեմարշ չէ նաև այն ուժերին որոնք կոն է հայս արցախյան քտրի կառավարման հարցում ինչ որ ձևով ասենք շահագրգռված են հայանպաստ լուսումների հարցում Իհարկե նայես այդ, այդ կոնտեքստում էլ կարելի դիտարկել բայց ես կարծում եմ որ շատ տրամաբանական նշանակում ունի հաշվի առնելով հայաստանի արտաքին քաղաքական օրակարգի փոփոխության, այսպես ասենք, սկիզբը Ա, եթե հակառուսական հայտի հակառուսական գործչին նշանակում է արտգործնախարար, որ Թուրքիայից ծնومی չի համարում, նշանակում է այդ քաղաքական գիծը կոаփակա քաղաքական գիծն է լինելը կոպետության կամ ապակայել չներկա։ Եվ վերջի վերջույր իր հայտարարությունների համար, եթե Իրան չեն падջել, որ Թուրքերը մեզ համար ծշնամի չեն կամ ռուս հակառուսական մարտում ելում են նշանակում այդ բաժնին, նշանակում է համաձայն են այդ դիկորոշումների հետ։ Այնպես որ ես կարծում եմ, որ միջազգային նայվ տարածաշրջանային քաղաքական կոնտեքստում այս նշանակումը ամողջությամբ համապատասխանում է երկրի արտաքին քաղաքականության դրամաբանությանը հիշենք արցախի իշխանությունն է իշխանության ներկայացուցների միած մոսկվա որտեղ արդ գործնախարարին ստիպեցին նստել եւ սпасել օտարավակայան այսինքն չընդունեցին նմուջակատագիրը չի սпасում արդյոք հայաստանին այսօր չեմ կարծում որ հայաստանի նկատմամբ նոման բանկ իրարվի ոչ ռուսաստանի կողմից ոչ էլ այլ պետությունների կողմից պաշտոնական պաշտոնատար անձը, պաշտոնական Երևանի ներկայացուցիչն ու չեմ կարծում որ ընդունելության չարժանանա որևէ մայրաքաղաքում։ Ներམ་បាន չի կարող լինել մանավանդ որ շատ պետությունների հետ ընդհանուր արտաքին քաղաքական օրակարգ ունեն, օրինակ հայ-ตุրքական հարաբերությունների կարգավորումը միշտապես եղել է եւ եվրոպական միության եւ միացյալ նահանգների առաջնահերթությունը։ Այսինքն ըստ էության երգիցը այս մարդու միջոցով առաջ տանելու են այնուամենայնիվ ռուսաստանն էլ չույննացնեն այս պետությունների հետ որովհետև նրանք իրենց եթե ազգային շահերն ունեի դա վնասում գուցե եւ գնան նման։ Համաձայն եմ ձեզ հետ, բայց ես նույն ժամանակ պետք է հաշվի առնենք, որ Ռուսաստանը կարծես թե իր պատմության ամենաժվարին օրերն է անցնում, վերջին 25 տարիների ապրում, որովհետեւ այնտեղ որտեղ կա ռուսական շահը եւ այդ կենսական շահը, այդտեղ լուրջ խնդիրներ կան, նույն Բելարուսում, նույն Ուկրաինայում, նույն Վրաստանում, նույն Ղարաբաղում, հարավային Կովկասում, Հայաստանում, Սիրիայում, ընդհանրապես մերձավոր արևելքում նաեւ հիմա լուրջ խնդիր է լինելու նա կարծում եմ ամերիկյան զորքի դուրսբերումը աֆղանստանից ฏալիբները արդեն աֆղանստանը սկսել են գերավել հաջորդիվ մտնելու են միջինասիա իսկ միջինասիան ռուսաստանի համար կենսական շահերի գոտի է բացի դրանից շատ հարմար է Միջնոսիայի երկրների միջոցով ներթափանցել նաև Ռուսաստան, այսինքն այստեղ էլ է լուրջ խնդիրներ լինելու, նուրջ տնտեսական խնդիրներ ունի Ռուսաստանը, նուրջ ներքաղաքական խնդիրներ ունի Ռուսաստանը, և նույնիսկ Ռուսաստանի նման հզոր եւ ģերտերության համար շատ դժվար է սпасարկել այդքան մեծ դժվարություններով շահեր մանավանդ երբ որ Մարտահրավերներն այդողները Իրանիスタン տնտեսապես եւ ֆինանսապես եւ քաղաքական զարգացման առումով անգամներ հզոր են։ Թուրքիայից զառամփ են անում, կամալվետությունների զառամփ են անում, բայց ամենայն դեպ ռուս-թուրքական հարաբերությունները իշքանը լավ լինեն հակառուսականության մեջ թուրքիան շատ լուրջ դաշնակիցներն ունի։ Բայց Սարգսեյան, Նիկոլ Փաշինյանի մոսկվա կատարած վերջին այցի ժամանակ նրան հստակ համարյա մակուր հայրենով ասաց, որ նա ընդդrunներում հաղթելուց հետո ինչի առիթով նաև շնորհավորեցին նրան, партավորը ուրեմն արդեն ստորագրելու կամ կատարելու Հայաստանի ու հայ ժողովրդի համար շատ ցավոտ պայմանագրեր, որոշումներ, համաձայնագրեր եւ այլն։ Մենք մտավորապես հասկանում ենք խոսքին ի մասին, որ կարող է վերաբերել Միջանցքին, də կարող է վերաբերել առանձին տարածքների զիջում, զիջման Ադրբեջանի։ Իսկ ի՞նչ կարող ենք ստանալ մենք Փաշինյանի այս մեծ առավելությամ բաժանակից։ ը տեսեք ցավոց լուսունների Իհարկե գնալու են։ Գնալու են ցավոտ լուծումների մեզ համար, մեր երկրի համար, մեր ժողովրդի համար։ Իդե Փաշնյան այդ ցիջումները համարում է 100% ով մեր ձեռնտու։ Ժամանակը կապացուցի, կարծում եմ, որ դա այդպես չէ։ Համենայն դեպս բոլոր լուծումները մեր տարածաշրջանում, որ հիմա դեռին ունենում, դեռին ունենում բացառապես մեր ցիջումների հաշվին։ Այսինքն մենք առանցքատ խնդրի մեջ ենք հայտնվում, մենք ենք մի այս ցիջողի ղարկավիճակում, բայց նախ եթե ուսումս ինչ-որ մեկ է բարեկամություն անաս այդ մեկնի պետք է ուզի քո այդ բարեկամությունները բարեկամությունը միակողմանի չի լինում եթե խաղաղություն ես ուզում դիմացին էդ պետք է ուզի դու միայնակ եթե խաղաղություն ուզես խաղաղություն չի լինելու իսկ ադրբեջանը պատրաստ չէ որևէ խաղաղության ադրբեջանը երեկել հայտարարել է որ Երևանն էլա Իրանը Սևանն էլա Իրանը Մեղրինն էլա Իրանը Սյունիքը ամբողջությամբ Իրանի Ամբողջ Հայաստանի հარს են դնում այո այնպես որ ադրբեջանը չի կշտանալու ադրբեջանը որքան տարել է մի այդք վերցրեցինք 90-ականների սկզբին դրա նպատակը ո՞ն է որ հետո զիջումների գնալուց դրա հաշվի զիջումների գնանք ոչ թե Ղարաբաղի տարածքի քաղաք զրով ասեմ, ճակերտներով ասեմ, arrêt tour ավել է։ Մոտավորապես այս է քաղաքական arrest tour է բնականաբար։ Նույնն էլ Ադրբեջանն է անել, ինչու բան վերցնելու հետո կամ կտա կամ չի տա։ Հիմա փորձում է ամեն ինչ անել հնարավորինս փոքր և իր ամոչ ստացվում է որտեղ երեք իշխանությունները դրա դեմը չեն կարողանու մ առնել։ հհ Խոսք եղավ, որ վերջին սրացումները Հայաստանան Ղազչեվան սահմանին որոշակի մեսեջեին հարավ հյուսիսի այդ աջ իշխանություն։ Ահա խնդրեմ։ Երբ սա սա մեսիջը ոչ միայն Ադրբեջանն է, այլ նաև Թուրքիայի կողմից, որովհետև այս միջանցքը Թուրքիա եւ Ադրբեջանի համար կենսական նշանակություն ունի եւ կարծես թե համաձայնությունը կա, որ այդ միջանցքը պետք է տրվի, հիմա բանակցում են, միգուցե ինչ-որ զգձգվում են, միգուցե ինչ-որ բաներ ինչ-որ շուտ շնթար որ հայտարարություն գալիս եւ Ադրբեջանցիներ ու Թուրքերն ասում են, եթե չգաս հայտարար հանդուր հայտարարի մեծ հետ, ապա դա պետերազմական ճանապարով էլ կարող ենք ընդհանրապես ունիքը քեզից փոկեր։ Սա է ամբողջ ամtildeը։ Շնորհակալություն ես այս հաջողության համար։ Կհանդիպենք սիրելի բարեկամներ։